Արցախն արտաքին աշխարհին կապող միակ միջանցքի շրջափակման հետևանքով հումանիտար ճգնաժամն Արցախում օրորի սրվում է։ Կառավարության նիստի հիմնական օրակարգին անցնելուց առաջ ունեցած ելույթում հայտարարել է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Շրջափակումը շարունակելու ադրբեջանական հիմնավորումները, իբր Հայաստանի Հանրապետության զին ուժի ստորաբաժանումներ են անցնում Արցախ, Փաշինյանը անհիմն է որակում։ Հատկապես այս իրավիճակում Արցախի պաշտպանության բանակի գոյությունն ու գործունեությունը պահանջված ու անխուսափելի։ Լեռնային Ղարաբաղում Հայաստանի Հանրապետության բանակ չկա։ Լեռնային Ղարաբաղում գործում է ԼՂ պաշտպանության բանակը, որի գոյության պատճառները յուրաքանչյուր ոք ամեն օր կարող է գտնել Ադրբեջանի պաշտոնական քարոշչության և գործողությունների մեջ, որի անթակույց էությունը Լեռնային Ղարաբաղի հայերին էթնիկ զտման և ցեղասպանության ենթարկելն է։ Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքներն ու անվտանգությունը պետք է հասցեագրվեն Բաքու Ստեփանակերտ երկխոսության միջազգային մեխանիզմների շրջանակներում, իսկ Հայաստանի և Ադրբեջանի միջև պետք է խաղաղության պայմանագիր ստորագրվի։ Երևանի դիրքորոշումն է հիշեցրել Նիկոլ Փաշինյանը։ Ցավոք, Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի տեքստը դեռ պատրաստ չէ ստորագրման։ Հույս ունեմ առաջիկա հանդիպման ընթացքում առարկայացնել Վաշինգտոնում արձանագրված դրականը։ Բոլոր հարցերը պետք է լուծենք դիվանագիտական ճանապարհով։ Հայաստանի Հանրապետության վարչապետը չի թաքցնում դիվանագիտական կարգավորման պաշարնել մեծ չէ։ Վաշինգտոնում վերջերս տեղի ունեցած բանակցություններում արձանագրված առաջընթացը շոշափելի չէ, բայց որոշակի տեղաշարժ կա։ Հերթական հանգրվանը առաջիկայում Բրյուսելում նախատեսվող Փաշինյան-Ալիև հանդիպումը կլինի Եվրամիության խորհրդի նախագահի միջնորդությամբ։ Նինա Հայրապետյան, Օռ լրատվական։